Պարոն Փաշինյան, պարոն Փաշինյան, ձեզ հատուկ եկել է առավոտից, որ ձեզ հետ նկարվի, եթե կարելի է։ Մոտեցի մենք, մոտեցի, խոսա, խոսի։ Հատո։ Խոսի պարոն Փաշինյանի հետ, ասա։ Մենու հանգիս մի վախեցի, մենու հանգիս։ Հերողություն, ընտրում ենք, ձախ ընտունեք, ձախ։ Դու այն ազատ տարածքում կանի, ես կգամ կես կմոտենամ։ Ասեք ճանապարհը, չենք կանգնում, հայնում։